Մենք բոլորս դու, ես, մեր հասակակիցները անցել ենք ցավոք, այո, անցել ենք 90-ականներ։ 90-ականներ, երբ չկար լույս, չկար գազ, մի կերպ ապրում ենք, մի կերպ գոյատևում ենք, բայց ուրախ ենք, հպարտ ենք, մի խոսքով լավ լավ բլա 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 բլա։ Հիմա քո շատ մի հրաշալի երգը, որը դու երգում ես կապված վառել եմ մոմերը։ Մենք այդ երկի բարերը մի քիչ ձևափոխել ենք եւ այսինքն դա նվիրված է լինելու 90-ականներին։ Բայց որ խնդրեմ, եթերից հետո այս մինուսը կտաք ինձ, ես չունեմ։ Երթվում եմ։ Գախտին քաշած լևի լույսը Սաղվարել եմ թաքուն, չկա բաց դու, վարել եմ լույսերս ու աղոթուն, Տեր աստված դուր ինձ համբերություն, Գախտին քաշած լևի լույսը, Սաղվարել եմ թաքուն, չկա բաց դու, Վարել եմ լույսերը ու աղոթում Տեր աստված դուր ինձ համբերություն Հանում են, վարվում են լարերը Պարա չեն դիմանում Լամպոչկի վարվող լույսը Ոսկուցել թանկա հիմա էտա Վարել եմ սերը, պակել եմ ձեռները Երանի այս պահին մարդ չգա մեր դու Չի գիտի հարևանս, չի գիտի ոչ ոք Թե որտեղից եմ լույս բերել Ես վարել եմ լույսերը, փակել եմ դռները, Երանի այս պահին մարդ չկա մեր դու, չգիտի հարևան, չգիտի ոչ ոք, թե որտեղից եմ լույս բերել ես Հաշիկը կլսեր ես երկի բար Արա Մարտիրոսյան, բրավո, 90-ականներ